եթե ուշադիր նայենք, այդ այս ժամանակահատվածում 20 տարիների ընթացքում, եթե ընդունենք այսպես Վազգեն Սարգսյան եւ Կարեն Դեմիրճյան, եթե լինեին այս երկրում որպես մեծեր, չգիտեմ, մեկ ապագայում կլիներ նախագահ, մյուսը վարչապետ, մյուս ազգային ժողովի նախագահ, չգիտեմ ինչպես կլիներ, բայց այն մարդիկ, ովքեր այսօր Արենայում միլիոններ կուտակեցին, դարձան անձեռնամխելի պատգամավորներ, երկար-երկար տարիներ, որոնք ընդհանրապես իրենց ամբողջ կյանքում մնացին կույս և չմոտիկացան նույնիսկ ազգային ժողովի ամբիոնին, և որից է հարց չքննարկեն, նրանք երբեք չէին հայտնվի այնտեղ, որտեղ ես համենայն դեպս հիշում եմ դեպք, երբ որ 99 թվականին կոնկրետ իմ իրավիճակով նույնիսկ մտքովս անգամ, մտքի ծայրով անգամ չէր անցնի, որ մտնեի կամ ես ազգային ժողով դեպուտատի թեկնածություն դնեի, որովհետև տեսնեիք Վազգենի ռեակցիան, թե Վազգենի ինչ պատասխանեց այդ թեմայի շուրջ զրույցի ժամանակ. Վերջացրեք, երբեք մտների ծայրով չանցնի, որ ձեր տեսակի մարդիկ պիտի մտնեն ազգային ժողով, դուք ուրիշ աշխատանքի համար եք, իսկ ազգային ժողովում պիտի լինեն այն մարդիկ, ովքեր օրենք մշակեն, ովքեր կարողանան այս երկրի համար օրենք գրել, որ այս երկիրը դեպի պայծառ ապագա, այսպես ասած, 21-րդ դար մտնի իր ուզած 21-րդ դարը։ Իսկ իրենցից հետո ազգային ժողովի 70%-ը լցվեցին, չգիտես, տարբեր տեսակի, տարբեր կատեգորիայի, այս երկրի համար որևիցե օգուտ չբերող մարդիկ։ Ում էր ձեռնատու, և այդ մարդիկ, ովքեր դրանց բերեցին այդտեղ, կարծում եմ իրենց էր ձեռնատու։ Նշեցիք, որ կար շահերի բախում, այդ ժամանակ իշխանությունը Ռոբերտ Քոչարյանի ձեռքում էր, այսինքն կարող ենք ենթադրել, որ այնուամենայնիվ նրանք, ովքեր ում որ ձեռ էր տալիս, այդ իշխանության ներկայացուցիչներն էին, ինչպես նշեցիք, որ դեմ չեն։ Ուրեմն, երբ որ ես ասեցի շահերի բախում, ես միանշանակ չասեցի, որ այդ շահերը բախվում էին հենց անձամբ Ռոբերտ Քոչարյան, Վազգեն Սարգսյան կամ Ռոբերտ Քոչարյան, Կարեն Դեմիրճյան անձերի միջև։ Շահերի բախում կարող էին լինել, ես ենթադրաբար, կարող էին լինել նաև պետական մակարդակի, երկրի շահեր, պետական շահեր, մեղրի հարց, նաև երկիրը ապագա ունեցող և երկիրը դեմք ունեցող երկիր դառնող երկրին չթույլ տալ, որ կարողանան դառնան հզոր և պետական հզոր իմիջ ունեցող երկիր։ Նաև սա նկատի ունեի շահերի բախում, ոչ միայն անձնական, այլ նաև պետական մակարդակի։ Ես քննության, օկտեմբեր 27-ի քննությանը ամբողջովին ինֆորմացիան չեմ տիրապետում, և շատ չբացահայտված հարցեր կան, որոնք որ պատասխանի են սպասում, այնպես որ այդ ժամանակ, երբ որ սկսի բարի կամ դրսևորվել և քննությունը կվերսկսվի, իսկ որ կվերսկսվի, դրանում կասկած չունեմ, թե ինչ արդյունքի կհասնենք, դա արդեն երկրորդ հարց է։ Այդ ժամանակ նոր կիմանանք ում շահերի և որտեղից էին գալի այդ շահերը, բայց վերջնականապես, եթե նույնիսկ դա լինի պետական շահերի մոտեցում, այդտեղ միտեղ վախենում եմ, որ վերջնականապես չբացահայտի, որտեղ պետական շահերը շատ ավելի մեծ ականուն են իրենց տակ դրված, եթե բացահայտվի։